Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը ներկա է գտնվել Հայաստանի Հանրապետության երջանկահի հիշատակ վարչապետ Անդրանիկ Մարգարյանի հիշատակին նվիրված Հայաստանի Դուքենդո Ֆեդերացիայի կողմից արդեն ավանդական դարձած հուշամրցաշարի բացման հանդիսավոր արարողությանը։ 2008 թվականից անընդմեջ կազմակերպող հուշամրցաշարի անցկացման նպատակը կազմակերպիչների խոսքով երեխաների ֆիզիկական պատրաստվածությունը ստուգելուն զուգահեռ նրանց մեջ նաև հայրենասիրության ու հայրենիքի հանդեպ պատասխանատվության զգացումի սերմանումն է։ Շնորհակալություն հայտնելով Երևանի քաղաքապետին ֆեդերացիային մշտապես աջակցելու եւ միջոցառմանը մասնակցելու համար Հայաստանի Դուքենդո ֆեդերացիայի նախագահ Հայկ Վարդանյանը հուշամրցաշարի կազմակերպման եւ անցկացման գործում ունեցած ներդրման համար քաղաքապետ Տարոն Մարգարյանին Անդրանիկ Մարգարյան խորհրդանշական հուշանվեր է հանձնել։ Ողջունելով հուշամրցաշարի մարզիչներին ու մարզիկներին Երևանի քաղաքապետի տեղակալ Արամ Սուքյասյանը շնորհակալություն է հայտնել միջոցառման անցկացման համար եւ ընդգծել, որ քաղաքապետանը պատրաստական է մշտապես աջակցելու մայրաքաղաքի մարզամշակութային կյանքի աշխուժացման ուղված բոլոր նախաձեռնություններին։ Ուրախ եմ, որ աս մարտարվեստը ընկալողները լրջագույնս հասկանում են, որ մի շարք սպորտաձևերից, մարզաձևերից սա տարբերվում է նաև իր փիլիսոփայությամբ, ակունքայնությամբ, էթնո-մտածողությամբ։ Ուրախ եմ, որ մենք ունենք այսօրինակ սաներ, ովքեր իրավամբ մեզ քիչ առաջ վարպետորեն ներկայացան, և սա մեզ իհարկե ոգևորության առիթ են ձեռում։ Շատ հպարտ ենք ամենքս, որ այս մրցաշարը մեծանուն պետական գործիչ Անդրանիկ Մարգարյանի անվան է։ Ուրախ եմ, որովհետև այն մարդիկ, ովքեր որ իրենց հոգին ու մարմինը կերտողն են, կրթողն են, այո, պիտի առաջնորդվեն Անդրանիկ Մարգարյանի գաղափարախոսությամբ, նրա ուսանած և մեզ փոխանցած, մեզ տված ժառանգությամբ, իսկ դրա մեջ անշուշտ հայրենասիրությունն է, և այսօր այն ոգին, որ ձեզանում առկա է, իհարկե ի նպաստ է լինելու միմիայն Հայաստանի Հանրապետությանը, միմիայն մեր հայրենիքին և իր իսկ խոսքերով մեր երկրին։ Ուզում եմ ողջունեմ բոլորիդ և հավաստիացնեմ, որ Երևանի քաղաքապետարանը, իդեմս քաղաքապետ Տարոն Մարգարյանի, Երևան քաղաքում սպորտային յուրաքանչյուր լուրջ նախաձեռնության ջատագովն ու աջակիցն է, և մենք միանգամայն ողջունում ենք յուրաքանչյուր սպորտային հաջողությունը, ինչպես մարզիկի, թմի, այնպես էլ դպրոցի, ֆեդերացիայի և այլն և այլն։ Հուշամրցաշարի բացման հանդիսավոր արարողության շրջանակում մարզաձևի մարզիկները հանդես են եկել ցուցադրական ելույթներով, իսկ մրցաշարի մենամարտերը մեկնարկել են, եթե որևէ նպատակ ես դնում, ապա դրան պետք է հասնել բարոյական կանոնների համաձայն, Հայաստանի Հանրապետության երջանկահի հիշատակ վարչապետ Անդրանիկ Մարգարյանի խոսքերով, որն այս հուշամրցաշարի կարգախոսն էր։